Ճշմարտության խոսքին դու գականջ դրել Երկիր արարածներ լուր կացել Ճշմարտության խոսքին դու գականջ դրել Իմ այս խոսքը սիրող Աստծո մասին է Իմացեք թե ով է նա ինչպիսին է Իմ այս խոսքը սիրող Աստծո մասին է Իմացեք թե ով է նա ինչպիսին է Միակն է նա կա ճշմարիտ մեկ Աստված Հայրը Որդին և Սուրբ Հոգին մեկացած Միակն է նա կա ճշմարիտ մեկ Աստված Հայրը Որդին և Սուրբ Հոգին մեկացած Ես երգում նրան ասում չկա Թագավորած թագավոր է և միշկա Ես երգում նրան ասում չկա Թագավորած թագավոր է և միշկա Սկզբում է գոյը և գոյն Աստված է Ամեն գոյեր նրանով են գոյացել Սկզբում էր գոյը և գոյն Աստված է Ամեն գոյեր նրանով են գոյացել Նրանով են ապրել ուր սերկ բերում Եվ նրանով իրենց վախճանը գտնում Նրանով են ապրել ուր սերկ բերում Եվ նրանով իրենց վախճանը գտնում Հավիտենից անփոփոխ է և դիրդում Նա հոգի է և ինքնագոհ իմաստուն Հավիտենից անփոփոխ է և դիրդում Ողջ տիեզերքն նա ստեղծեց մեծ օրում Երկինք և ինչ որ կա նրանցում Ողջ տիեզերքն նա ստեղծեց մեծ օրում Երկինք և ինչ որ կա նրանցում Ամեն ուրեք է Աստված ամենազոր Իր ստեղծածներին հսկում է ամեն օր Ամեն ուրեք է Աստված ամենազոր Իր ստեղծածներին հսկում է ամեն օր Իր սուրբերի սրբում և հոգում է նա Ամենը ստեղծված էակի հետ է նա Իր սուրբերի սրբում և հոգում է նա Ամենը ստեղծված էակի հետ է նա Փառք Տիրոջը այսօրվա մեկտեղ հավաքվելու համար էլ նվերա մեզ համար այսօրն էլ եւ այսօր պիտի ես հետ այս վերնագրով թեման կիսվեմ ուրեմն փակված եւ արգիլված Աստծուց փակված եւ արգիլված Աստծուց նախ սա պիտի ուշադրություն դարձնենք որ այո Աստված
շատ թանկ գնով մեզ համար փրկություն ձեռք բերեց եւ հենց այդ թանկ գինն էլ որ Աստված չզլացավ որպիսի վճարի, որպիսի մենք փրկվենք, ցույց է տալիս, որ Աստված շատ շահագրգռված է, որ ամեն մարդ փրկվի։ Այն աշճան, որ ինքը կարելի ասել գնի առաջ, չկանգնեց, չսակարկեց, երբ որ պահանջվում էր, որպիսի այնպես իր որդին տրվի դրա համար, դա էր գինը, նա տվեց իր որդուն։ Նա սիրում է իր որդուն, մեծ սիրով, ասենց ասած անսահման սիրով, բայց միևնույնն է նա համաձայնվեց, որպիսի Քրիստոսը իր որդին մեր բոլորի փրկության համար այսպիսի տանջանք, անպատվություն, անարգություն, նսեմացում քաշի եւ իհարկե վերջն փառավորվի։ Բայց ամեն դեպքում դա ծանր գին էր, որ Աստված տվեց եւ Աստծո սրտին, ասենց ասեմ, հոր համար դա մեծ ցավ էր, իր որդու այդ չարչարանքն ու տանջանքը։ Բայց հայրը համաձայնվեց, հորժարվեց։ Հայրը կամեցավ, որպիսի դա իրականանա, որպիսի, այո, լինի մեզ համար կյանք, լինի մեզ համար փրկություն, մեղքերի թողություն, որպիսի մենք հավիտյան իր հետ ապրենք։ Փառք Աստծուն, փառք մեր Հորը երկնային, որ մեզ սիրում է եւ այդ գինը վճարեց մեզ համար։ Բայց հետաքրքիր է, ասենք, որ տեսնում ենք, որ իրավիճակներ մարդկանց կյանքում, որ հետաքրքիր է, ասենք, Աստված ինքը կարող է բանը հասնի նրան, որ Աստված ինքը արգիլի մարդու, այսպես ասեմ, օրհնությունն ու ողորմությունը։ Իհարկե մենք հասկանում ենք այս բանը մեր աչքի առաջ ունենալը, որ Աստված ինչքան է սիրում մարդուն եւ ինչ թանկին վճարեց, հասկանում ենք, որ դա չի կարող ուղղակի Աստծո քմահաճույքով իրականանալ լինի, այլ դա որոշակի լուրջ եւ հետեւողական Աստծո, ասենց ասած, աշխատանքից հետո կատարվող բան է։ Հնարավոր չի ուղղակի հենց այնպես Աստված արգիլի մարդուց փրկության ողորմությունը, կյանքի ողորմությունը, չողորմի մարդին։ Դնին այնց վիճակի մեջ, որ մարդու համար այլևս հնարավոր չլինի փրկություն։ Իհարկե, դες բան ուղղակի հենց այնպես չի լինի, որտեղ Աստված սիրող Աստված է, եւ այդ սերը իրան ստիպեց որդուն ուղարկելու, հետաբար նաեւ սերը այն աշխատանքն է տանում, որ ամեն մարդու հետ նա աշխատում է եւ քաշում է դեպի իր որդին, որպեսզի փրկություն լինի։ Բայց տեսնում ենք օրինակի համար, ուզեմ մի համար կարդամ Հովանու ավետարանից, որ Տերը խոսեց իր գալուստի մասին եւ իր գալուստը տեսնենք, որ երկու նպատակի ինչ որտեղ ծառայեց։ Ես չեմ ասում Աստված այդ նպատակն էր դրել, բայց դա նպատակներից մեկը ինքնըստինքյան կատարվում է, եթե մարդը մերժում է Աստծո ողորմությունները, որ իր հետ Աստված անում է, գործում է։ Հովանու ավետարանից պիտի կարդամ 9-րդ գլուխ 39 խոսքը։ 9-րդ գլխի, ասենք, միջի եղած, այսպես ասած, դեպքը պիտի հիշեցնեմ, մի իծնե կույր էր, որին Տերը հրաշքով բժշկեց։ Եվ երբ որ իրեն կանչեցին այդ կույրին, եւ թողեց հեռացավ, որովհետեւ հակառակություն կար հրյաների ղեկավարների կողմից։ Եվ երբ որ կանչեցին այդ կույրին, որպիսի քննեն, որպիսի պարզաբանում կատարեն, տեսնում ենք, բանը հասավ նրան, որ նրանք վռնդեցին այդ կույրին։ Հիշում եք այդ ղեկավարները, փարիսեցի քահանաները, դպիրները վռնդեցին նրան, չընդունելով վկայությունը, բայց փաստը իրականությունը կար, բոլորը վկայեցին, որ սա այն մարդն է, որ իծնե կույր է եղել, եւ հիմա ահա խնդրեմ բժշկված է։ Եվ գրված է, որ Տեր Հիսուսը հետո նորից հանդիպեց այդ կույրին, եւ եթե մինչ այդ նա նրան շնորհել էր, նվիրել էր ֆիզիկական տեսնող աչք, հիմա նրան հավիտենական ողորմություն արեց, նրան հավիտենական կյանք շնորհեց։ Իհարկե այդ շնորհելը անկախ մարդուց չի, Աստված կարող է շնորհել, բայց մարդը պիտի ընդունող սիրտ ունենա, հոժարվող սիրտ, հավատացող սիրտ, որպեսզի ընդունի այդ շնորհը, այդ նվերը։ Եվ Տերը հիշում եք ինչ ասեց այդ մարդուն, ասեց դու Աստծո որդուն հավատում ես,
ինքը չէր էլ իմանում ասվեր ով է նա որ հավատամ նրան Տերը ասես տեսարել նրան եւ քեզ հետ խոսողներ նա է նա ինքն է եւ նա ասեց հավատում եմ Տեր եւ երկրպագեց նրան Այսինքն տեսնում եք մարդ որը իրոք իր սիրտը բացել է Տիրոջ առաջին պատրաստ է քանի որ ուներ Աստծոց վկայություն հենց իր կյանքում մի հրաշք կատարվեց մի զորավոր գործ որ իրեն համոզում էր ինքը դրա պատճառով նաև համոզված է որ խոսողը ճշմարիտ է խոսում եւ եթե խոսողը իրեն ներկայացնում է որպես Աստծո որդի ինքը ընդունեց խոսողին որպես Աստծո որդի եւ երկրպագեց եւ շարունակության մեջ Տերը ինչ ասեց եւ Հիսուսը ասեց 39 խոսքն եմ կարդում ես դատաստանի համար եկ այս աշխարհ որ չտեսնողները տեսնեն եւ տեսնողները կուրանան Դատաստանի համար եկա այս աշխարհ բայց փրկության համար էր չէ Տերը եկել այս աշխարհ եկել էր որ փրկեր ասում բայց ես դատաստանի համար եկա այս աշխարհ իմ գալս դարձավ անգամ շատերի համար հես դատաստան հասկանում ենք այն որ տեսնողները չտեսնողները տեսնեն դա դատաստան այդ մարդու համար չի ողորմություն է Բայց այն տեսնողները, որ կդառնան չտեսնողներ, այդ մարդկանց համար դարավ Տիրոջ գալը, որտեղ այդ պատճառով, Տիրոջ գալուստով նրանք դառան, Տիրոջ հետ կապված նրանք դառան, տեսնող էին, դառան չտեսնող, դա իրանց համար իրոք դատաստան է։ Երբ որ մարդու վրա իջնի հոգևոր կուրություն, այսինքն մարդը մի վիճակի մեջ հայտնվի, որ հոգևոր բաների մեջ զանազանություն չունենա, չհասկանա, հոգևոր միտքը խփվի, չկարողանա հոգևոր քննություն կատարել, հոգևոր աչք չունենա, չկարողանա հոգևոր բաները տեսնել, հասկանալ եւ այլը, իրոք իսի դառնում է դատաստան։ Վերջապես ինչպես կարող է մարդը փրկվել, եթե ինքը չի տեսնում, եթե ինքը կույր է։ Ինչը ընտրի, եթե չի տեսնում։ Ինչ հարցերի մեջ ճիշտ ճանապարհ ընտրի, ճիշտ ուղի ընտրի, ճիշտ քայլ կատարի, եթե ինքը չի էլ հասկանում այդ հարցերը, հոգևոր հասկացողությունից զրկված է, մտքից կարողությունից խփված է, փակ է, կույր է հոգևոր, աչքը չի տեսնում, աչքը կույր, սրտի աչքը, ասես կարելի ասել։ Այո, այսի դառնում է դատաստան։ Բայց հետաքրքիր է, Տերը չասեց, որ սրանք այսպես էլ կային, որ տեսնողները ինչ անեն, չտեսնեն, այսինքն մարդիկ կային ժամանակին տեսնում էին, հասկանում էին, մտքները բաց էր, բայց այս մարդիկ Տիրոջ հետ այնց վարվեցին, որ հասավ նրան, որ նրանք դառան չտեսնողներ, նրանք կուրացան, այսպես է, Տերը ասեց, ես աշխարհի լույսն եմ, չէ՞ այսպես վկայեց, հենց այս Հովհաննես 9-րդ գլուխը, որ սկզբից կարդում եք, ասում է, ես աշխարհի լույսն եմ, այսինքն եթե մի բան պիտի տեսնեք, ես եմ այդ լույսը, որով դուք պիտի տեսնեք, եթե դուք պիտի հոգևոր բաներ հասկանաք, ճշմարտություն Աստծո հետ կապված, իրականություն եւ կարողանաք ըստ դրա էլ նաեւ ճիշտ քայլ կատարել ընտրություն, ինձանով դա պիտի լինի, բայց հետաքրքիր է ոմանց համար դա Տերը դառավ իրոք լույս, նրանք տեսան իրականությունը համաձայնվեցին, հոժարվեցին, հավատացին, ընդունեցին եւ փրկություն կյանք ունեցան։ Բայց ոմանք էլ, որ շատ բաներ հասկանում էին, ինչ արեցին, դառան կույրեր։ Այն լույսը, որ կյանքի համար էր, այդ լույսը իրանց համար խավարելու պատճառ դառավ, կուրացան։ Այո, տեսնում ենք, բայց նորից պետք է հիշեցնեմ, ասենք, հենց այդ ընթացքը, հենց ասած զարգացումը Խիտ այնս պիտի լիներ այս մարդկանց համար, որտեվ ուշադրություն դարձրեք, հենց թեկուզ այդ պահի մեջ Տերը մի մեծ գործ էր կատարել, փառավոր հրաշք գործ էր կատարել, որ դա իրանց նշանի նման պիտի լիներ, նրանք պիտի հասկանային, որ այս անձը Աստծուց եղած անձ, առնվազը գոնա այսքանը, բայց նրանք համարում են Քրիստոսին մեղավոր եւ մերժում են, ուզում են ստիպել էին տալիս այդ կույրին, հիշում եք, որ դու էլ ասա, որ ինքը բան է, մեղավոր մեկն է, այն էլ չէր ընդունում, հիշում եք, ասում էր, ոնց կարա մեղավոր մեկը ասես գործ արի։ Այսինքն իրանց տեսածը, որ տեսան, ինչ որ տեսան, իրանց կույրի տեղ դրեցին, չտեսածի նման իրանց պահեցին, բայց մենակ այդ պահը չէր, որովհետև Տերը շատ բաներ էր մինչև այդ խոսած էր, շատ բաներ էր արել, բայց նրանք
տեսնելով տեսնում էին ու կարծես ոչինչ չէին տեսել, ոչինչ իրենց կյանքում չէր փոխվում դեպի բժշկություն, դեպի խոնարհություն, դեպի ընդունելություն, դեպի հավատ։ Չէր փոխվում։ Նրանք մնում էին նույն անհավատը, սրտով sense ասած կարծրասիրտը, հակառակվողը եւ անգամ պահ եկավ, եթե հիշում եք, երբ որ Տերը խոսեց, որ բերանից դուրս եկողը մարդուն պղծում է, որտեղ սրտից է դուրս գալիս, բայց բերան մտնողը մարդուն չի պղծում, որտեղ դուրս է գալիս մարդուն։ Եվ ասում է աշակերտները եկան ասին, գիտես Տեր, դու որ էդի խոսացիր, փարիսեցիներին համար ասեցին, փարիսեցիները գայթակղվեցին։ Հիշում եք Տերը ինչ ասեց։ Թողեք նրանց։ Այսինքն ինչ է նշանակում։ Էլ պետք չի իրանց ժամանակ տրամադրել։ Էլ վերջ, էլ հերիքա։ Այսքան տրվեց իրանց, այսքան ժամանակ տրվեց, հնարավորություն տրվեց, գործեր արվեց իրանց աչքի առաջին, իրանք տեսան, էլի նույն գայթակղությունների մեջ են ընկնում, թողեք, այն ինչ որ իմ երկնային հայրը չի տնկել, ասում է ինչ կանի, արմատախիլ կլինի։ Այո, բաներ կա, տեսնում եք զարգացումներ կան մարդու կյանքում, այսպես ասեմ, երբ որ մարդը հակառակվում է, սիրտը կարծրացնում է, Աստված ուզում է ողորմել, Աստված նրա կյանքում շատ բաներ է անում, ուզում է որպեսզի մարդը այդ արածը տեսնելով, Աստծո արածը, գործածները տեսնելով գա դեպի հավատք, ընդունի Քրիստոսին, կյանք ունենա, ողորմություն ստանա, բժշկվի նրա սիրտը անհավատությունից, հակառակությունից դուրս գա, դառնա հավատացյալ, բայց մարդը հակառակվում է, ինչ տեսել է, չտեսածի նման է, չտեսածի նման է, չտեսած, դա բերում է նրան, իհարկե նորից եմ ասում, ինչքան ժամանակ հետո, ոնց մենք շատ ժամանակ մենք իրավունք չունենք Աստծո տեղը բռնենք, ասենք, այ հիմա ասա Աստված վերջացավ, այս մարդուն կուրացնելու, այս մարդը բան չի տենալու, բան չի հասկանալու եւ ինքը ողորմությունից զրկվել է, մենք չգիտենք, բայց հաստատ մի բան տեսնում ենք, որ կա տենց պահ, կա տենց ժամանակ։ Անես չի, որ մարդու ձեռքին է ամեն բան, Աստծո ձեռքին է ամեն բան, ու Աստված էլ տեսնում ենք այսպես է, որոշած ունի բացել եւ փակել նաեւ։ Որոշած ունի սկսել ողորմությունը, որոշած ունի գործը ավարտել նաեւ։ Այսպես, անգամ սենց ասել, ինչպես տեղագրած, դատաստան անել, իսկ այդ դատաստանը, գիտեք, սենց ասեմ, եթե մեկը իրոք, ինչպես էստեղ Տերը ներկայացեց, կույր է աշկով, կույր է մտքով, զրկված է հոգևոր այդ կարողությունից, այդ նշանակում է ինքը դատաստան է, այն հավիտենական դատաստանի է եթում։ Հենց իր պարտադիր չի ինքը, օրինակի համար, մարմնով պատիժ քաշի, չարիք գա վրան, եսին վնասների մեջ ընկնի, եսի ամենամեծ չարիքն է, որ մարդը չի հասկանում, չի տեսնում, չի զանազանում, կույր է ու կեթա կորուստ, հաստատ կեթա կորուստ, որ Աստված թողել է նրա հետ գործել, էլ չի գործում, էլ չի բացատրում, էլ չի բացում ու հայտնում, էլ չի հանդիմանում ու խրատում, գնա, գնում ես գնա, դե գնա։ Եսի վայ այդ մարդուն, իրոք եսի չարի, եսի դատաստան է, դեպի դատաստան տանող իրավիճակ է։ Բայց Աստված այսպիսի բաներ անում է։ Հեսա պիտի Սուրբ Գրքից բերեմ համարներ, հիշեցնեմ, որ այդպիսի բան կա։ Եվ կուզեմ հիշեցնեմ, օրինակ բանը Մատթեոս ավետարանում այն դեպքը, երբ որ Տերը առակ պատմեց, այս 3-րդ գլխում էր դա։ Երբ որ Սեմնացանի առակը պատմեց եւ չբացատրեց, մեկնություն չտվեց, եւ եկան իր աշակերտներն հարցրեցին. Տեր, ո՞րն է այս առակի իմաստը։ Ինքը ասեց, ձեզ տրված է երկինքի արքայության բաները իմանալ, հասկանալ, ոնց ասած, ձեզ պետք է բացատրել, պիտի բացատրվի, որ դուք հասկանաք։ Բայց նրանց ոչ ասում, որտեվ առակներով եմ խոսում, որ ոչ էլ հասկանան, այսինքն ինատու եմ առակներով խոսում։ Հենց իմանալով հանդերձ, որ չեն հասկանա ու խոսում են, որ ոնց ասած, թող չհասկանան։ Բայց հետաքրքիր է, ինչու է, ինչ էր հասել հարցը դրան, ասում է, Տերը բացատրում է Մատթեոս 13:11-ից 15-ում խոսում է, բայց ես կուզեմ 15-ը կարդամ, որ շատ երկար չլինի, որովհետև թանձրացավ այս ժողովրդի կներեք սիրտը, իրենց ականջներով ծանր լսեցին, իրենց աչքերը խփեցին, միգուցե աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն եւ սրտով իմանան եւ ետ դառնան եւ ես նրանց բժշկեմ։ Այս ժողովուրդը ինքը իր աչքերը խփեց, ականջները փակեց, որ հանկարծ չբժշկվեն։ Դե որ իրանք իրանց ականջները խփել են, աչքերը փակել են,
ասենց ասած իրանց ընտրությունը արել են, չտեսնող լինեն, չլսող լինեն, ես էլ հաստատում եմ դա, թող չլինեն չտեսնող, թող լինեն չլսող, չհասկացող։ Իսկն իրանք խփեցին, հիմա ես եմ խփում։ Եվ հետաքրքիր է, այստեղ ներկայացվածը, որ իրանք խփեցին։ Օրինակ Հովանու ավետարանում, որ կարդում ենք 12-րդ գլուխ 37-ից 36 խոսքերը, այնտեղ ասում է Աստված խփեց։ Աստված խփեց արդեն։ Այսինքն դա փուլեր է, էլի։ Սկզբից մարդն է խփում իր աչքն ու ականջը փակում է։ Որ ինչ որ տեսավ, ինչ որ հասկացավ, անկար սիրտը չընկնի, անկար սրտի մեջ փոփոխություն չլինի։ Մերժում են դրան, մերժում է դրանք։ Մինչև այդ ինչ որ չեր տեսե, հիմա տեսավ, կյանքում ոչ մի փոփոխություն դա չբերեց։ Հավատքի փոփոխություն, ասենք, հնազանդություն իր մեջ լինի կամ սխալից ազատվի, ասի չէ, ես սխալ եմ այս բանը տեսա, այս բանը ինձ բանանում ապացուցում է, որ իմ միտքը սխալ էր, Աստծո միտքը ընդունի, չէ, նորից շարունակում են նույն ձևի։ Դե Տերը ասում է, հիմա էլ ես պիտի խփեմ։ Եվ որ իրոք Տերը այդպիսի բաներ անում է, օրինակներ էլ կան, օրինակ հիշում եք Փարավոնի համար, չէ, եւ որ Եգիպտոսի թագավորն էր, այդ թագավորը չար թագավոր էր։ Եվ ինքը չարություն անելով հանդերձ Աստված նրան չէր թողել, չկարծեք թե միանգամից ասես, «Սպասի ես սրա սիրտը խստացնեմ», չէ։ Նրա այդ աշխատանք էր կատարել, բայց ապացուցվել էր ժամանակի մեջ, որ այս մարդը ընտրել է հակառակվի Տիրոջը, Տիրոջ ժողովրդին, չարությամբ է լցված, եւ ինչքան էլ կուզի Աստված գործեր կանին, մեկ է նա չի ուզում փոխվի։ Նա չի ուզում կոտրվի, ընդունի Աստծո հեղինակությունը, խոնարհվի Աստծո ձեռքի տակ, լսի Աստծուն, Աստծո զացանի, չի ուզում։ Այդ մարդը հակառակվող է։ Եվ Տերը գրված է, որ կարդում ենք Սուրբ գրքում, Ելիս գրքում, ասում է Տերը խստացրեց նրա սիրտը, Մովսեսին էլ ասեց, ես խստացրել եմ իր սիրտը, ես եմ խստացրել, Տերը ասեց, բայց հասկանում ես, միջև այդ ասում է Փարավոնն էր խստացնում իր սիրտը։ Փարավոնն էր հախստացնում, այսինքն տեսավ, շատ բաներ հասկացավ, բայց մերժեց դրանք եւ չփոխվեց, չխոնարհվեց, չկոտրվեց։ Դե որ դու ես խստացնում, Տերը ասեց, հիմա ես եմ խստացրել նրա սիրտը, որ իր վրա իմ անունը փառավոր անեմ։ Այսինքն ինքը պիտի մինչև վերջ հակառակվի, ես էլ մինչև վերջ պետք է խփեմ հարվածը, մինչև ոչնչացնեմ։ Եվ այդպես էլ եղավ։ Էսա։ Այսինքն դատաստան է, երբ որ Տերը խստացնում է որևէ մեկի սիրտը։ Այսինքն Տերը փակում է, որ այս մարդը էլ ասենց ասած բան չնի, չխոնարհվի, էլ չհնազանդվի, բայց բնական է, այնպես չի, որ սա կարող է նաև հնազանդվել, հնարավոր է դեռ խոնարհվել, Տերն էլ ուղղակի որոշեց խստացնել, չէ՞, մարդը ընտրություն էր կատարել եւ ընտրությունով ցույց էր տվել, որ չէ, ինքը որոշել է այդպեսին լինել, դե որ որոշել ես, հիմա ես պիտի այդպես անեմ եւ քո վրա փառավորեմ, ինչպես Տիրոջ խոսքն է ասում։ Եվ մեկ ուրիշ համար կուզեմ հիշեցնեմ, օրինակ կարդամ ձեզ համար Եսայի մարգարեության 63-րդ գլուխ 17 խոսքը Մարգարեն է ասում, այսպիսի բան է ասում, Տիրոջն է, Տիրոջ հետ է խոսում, ուշադրություն դարձրեք, իր ձեով ինչ է ասում, ասում է, ինչու համար դու մեզ մոլորեցնում ես, ով Տեր, քո ճանապարհներից, խստացնում ես մեր սրտերը, որ քեզանից չվախենանք, ետ դարձիր քո ծառաների համար, քո ժառանգության ցեղերի համար։ Հարց է տալիս, ասում է, խես Տեր, մեր մոլորեցնում քո ճանապարհներից ու խստացնում ես մեր սիրտը, որ քեզանից չվախենանք։ Այսինքն չի ասում, Տեր, կարող է դու ես բան ես անում, տեսնում է, որ այդ բանը կատարվում է։ Այսինքն սա եմ ուզում ասում, սա փաստում է, որ այս իրականությունը, այո, կա Աստված, այո, կարող է մարդը իր աննազանդությունով բերի նրան, կամ դա կարող անգամ մարդ մենակ չլինի, մի խումբ լինի, ազգ լինի, ցեղ լինի, այստեղ ազգի մասն էր անգամ ասում, որ Տերը նրանց համար մոլորություն ուղարկի։ Այսինքն նրանք անընդհատ մերժեն ճիշտը, ուղիղը, լավը, մոլորությունը սիրեն, ստությունը սիրեն, այս անգամ ասի Տերը ասի դուք սիրում եք դա, հիմա ես եմ, ոնց որ ասած հաստատում, նենց եմ անում, որ դուք դրա մեջ հենց հաստատվեք, ձեր սիրածի մեջ մնաք։
Եվ ասում եմ, ինչու ես մեզ մոլորեցնում ու մեր սիրտն էլ խստացնում, որ ինչ քեզանից չվախենանք, այո, որ մարդու սիրտը խստացնում է, Աստծուց էլ չի վախենում։ Արդեն ասում է իր չարությունները առանց վախենալու անել, հակառակվել Աստծուն, այսպես է։ Կամ Հռոմեացիս 9:18-ում, երբ որ Տերը Պողոս առաքյալը խոսում է Տիրոջ գործերից, երբ որ Տիրոջը ներկայացնում է, այսպիսի բան է ասում է, ապա ուրեմն ում որ կամենում է, ողորմում է, եւ ում որ կամենում է, խստացնում է։ Տեսնում եք։ Ինքնիշխան Աստված իր ձեռքին է, ինքը գիտի ոնց կվարվի։ Ում որ կամենում է, ողորմում է, ում որ կամենում է, խստացնում է։ Իհարկե, եթե ընդհանուր բանը գլուխը կարդաք, կտեսնեք, որ ինքը նես չի, որ ինչպես ասեցինք, բարկության անոթներ կան, նրանց վրա իր երկայնամտությունը ինքը ցույց տալիս է։ Այսինքն ողորմություն է անում, բարություն է անում, գործ է կատարում, որպեսզի սրանց համար բավարար հնարավորություն լինի, որ չկորչեն այդ բարկության անոթները։ Բայց սրանք մնում են այդ որպես բարկության անոթներ, դեռ պիտի խստացնի նրանց սիրտը։ Ում որ ուզում է ողորմում է, ում որ ուզում է ինչ անում, խստացնում է։ Մեկը գուցե ասի, «Խի ինչու, ինքն է Աստվածը», բայց ինքը հիշեք, արդար Աստված է միշտ էլ։ Նրա արդարությունը այն սրանում է կանում, որ նա չի բռնադատում մարդու վրա, մարդուն։ Նա մարդուն, ասած ասած, հաստատում է այն վիճակների մեջ, այն բաների մեջ, որ մարդն է ընտրել։ Երկինք ընտրողները երկինք կմտնեն, Տերը կհաստատի նրանց ընտրությունը։ Աստծուն մերժողներին Աստված կհաստատի այդ մերժման մեջ, որ մերժողը լինեն, գնում եք, գնացեք մերժեք, մերժած մնացեք։ Բայց քանի, ոնց որ ասած, հնարավորություն կա, մարդը պիտի հանկարծ չգա հասնի այդ իրավիճակին, թույլ չտա էլի, որ հասնի այդ իրավիճակը, որ իսկապես Աստված ասի, դե հիմա ես եմ անում։ Դրա համար այդ ինչ ասեմ, կործանարար անտարբերություն չասեմ, խստասրտությունը դա իրոք մեծ չարիք է, զգուշ պիտի մարդը լինի։ Եվ Եսայի 29-րդ գլխից էլ պիտի կարդամ ձեզ համար, այս ամենը նրա համար է, որ հասկանանք, որ այո, Աստծո մոտ այս ձեռագիրը, այս գործելակերպը կա։ Եվ մարդը պիտի վախենա եւ ուշադիր լինի։ Եսայի 29-9-ից 13-ը կարդամ ձեզ համար, ասում է Ապշեցեք եւ զարմացեք, շլացեք ձեզ եւ շլացեք, նրանք արփած են ոչ թե գինիով, նրանք դանդաղչում են, բայց չէ թե ցեքիից է։ Այսինքն ոնց որ գինով ցածլնեն, ոնց որ օղիով հարփած լնեն։ Գիտեք, գինով ցած օղիով հարփած մարդը ինքը ինքնատիրապետում չունի, ինքը adekvat չի շրջապատին, այսինքն ինքը չի հասկանում ինչ է կատարվում, ինքը նորմալ չի կարող ճիշտ մտածի, չէ, ճիշտ խորի, ճիշտ քայլեր կատարի, շշմած, sense թմրած, ինքը չի, չէ, այդպես չի։ Եվ այստեղ այդ ասում է, այդպիսի վիճակ է եկե այս մարդկանց վրա, բայց դա ոչ թե գինից է եղել, որ գինի են խմե դրա համար է տենց, ոչ էլ արաղից է եղել, օղիից է եղել, որ օղիով հարբել են, որովհետև Տերը ձեր վրա թմրության հոգի է թափել եւ կապել է ձեր աչքերը մարգարեներին եւ ձեր գլխավորներին, որ տեսիլք էին տեսնում, քողարկել է, տեսեք, Տերը արքիլել է, Տերը քողարկել է։ Տերը ինքն է ասում է այդ հոգին ինչ արե, նրանց վրա թափե։ Տերը փակել է նրանց համար այդ բարիք, այդ ողորմությունն ու օրհնությունը։ Բայց մի անգամից, չէ, բացատրությունը, որ կարդաք տալիս է։ Այսինքն այդ ժողովուրդը այն ընթացքի մեջ է եղել, որ ի վերջո Տերը ասել է, դե որը տենց է, թող ձեր ուզածը լինի։ Ահա ես հենց ձեր ուզածն էլ հաստատում եմ, չեք ուզում տեսնել, չեք ուզում հասկանալ, տենց էլ կլինի։ Եվ ասում է, թափել է նրանց վրա թմրության հոգի, նրանց աչքերն է կապել, Տերն է արել։ Եվ խոսում է դա ոնց, ասում է, կդնեն, կասեն, այս գիրքը կարդա, այս խոսքերը բացատրի, կասեն, չենք հասկանում, չգիտեն, կապված է, փակված է։ Եվ ասում է, Տերը ասում է, պատասխանը տալու, լավ, խի այս բանը արել Տերը, ինչի հասավ դրան,
Որովհետև այս ժողովուրդը իր բերանով է մոտենում եւ իր շրթունքներով է ինձ պատվում, իսկ նրանց սիրտը հեռու է ինձանից եւ նրանց ինձ պատվելը մարդկանց սովորած պատվեր է, այսինքն այսպես այս պատճառով է եղել։ Ոչ թե մի անգամ էս հարցում իրանք սխալվեցին, այսինքն մարդկային պատվիրաններ են դրել, մարդն է ոնց որ ասած այդ պահի մեջ սխալվեցին եւ Տերը բերեց այդ հոգին, չէ։ Այսինքն սրանք դրել են, Տերը աշխատել է իրանց հետ, որ ազատվեն այդ մարդկային պատվերներից, այդ մարդկային կամ բաներից, ասենք, ձևերից, կարգերից Աստծուն պաշտելու։ Իրանք իրանց բերանով, ինչպես էս հիշում եք, այս խոսքը որտեղ կրկնվեց։ Մարկոս 7-րդ գլուխը որ կարդում եք, հիշում եք, նոր օրենք էին դրել իրանք, չէ՞, եւ այդ օրենքով խախտում էին, ասենք, ծնողին պատիվ տալու օրենքը։ Եվ Տերը ասեց, հենց էս սա, որ Եսային ասում էր, այս համարը Տերը հիշեցրեց, որ դուք ձեր բերանով, շրթունքներով եք ինձ պաշտում, այսինքն բերանով ասում եք, թե իմ էր Աստված, բերանով փառավորում եք, բերանով երկրպագում եք, իբր թե մեծարում եք, ցույց եք տալում բերանի խոսքով, թե դուք Աստծուն հարգում, պատվում եւ հնազանդվում եք, ասա, բայց ձեր սիրտը ինչ, ջոկված, հեռացված է ինձանից, տենց չի, դուք սրտով ինչ չեք պաշտում, դուք սիրում եք ձեր պատվիրանները, դուք սիրում եք ձեր դրած կանոնները, ձեր թագավորությունն եք կառուցում, իմ թագավորությունը անարգել եք, ինչ չեք հնազանդվում, բայց ձև եք տալում, թե Աստծունն ենք, այս սրա համար, ասում է, ես ձեր վրա սենց հոգի եմ թափել, ասում է, եւ ես թմրությունն է եկել եւ այդ ասենց ասած անզգաստ վիճակը, անհասկացող վիճակն է եկել ստեղծվել։ Այո, այսպիսի բան Տերը անում է։ Մարդկային որպես գործողության պատասխանում է մարդուն։ Բայց ես կուզեմ հատկապես ուշադրություն դարձնել Ժողովուրդ ջան, ես մի այդպիսի գործ Տերը պիտի անի այս վերջի ժամանակներում, որ մենք շատ ուշադիր լինենք։ Այդ գործը վերաբերվում է, ասենք, վերջի ժամանակների այն մեծ մոլորությանը, որ պիտի երկրի վրա ի հայտ գա, հայտնվի եւ երկրի վրա բոլոր մարդիկ դրանցով պիտի փորձվեն։ Բայց սա ես պիտի ասեմ, դա ինչ որ պիտի Տերը անի, եկը կարող ասի ոնց Տերը կանի, հեսա կարդան կտեսնենք, ասում է Տերը, ասում է ես պիտի ուղարկեմ էդի։ Ես պիտի ուղարկեմ դա, ես պիտի թույլ տամ, որ դա իրականանա։ Դա արվելու է հենց դատաստանի նման։ Դա դատաստան է նրանց, ովքեր որ մինչև այդ չեն ուղղվել։ Մինչև այդ Աստծո աշխատանքը մերժել են։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ Թեսաղոնիկեցիս թղթից այդ հատվածը, երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխ, ընդհանրապես 1-ից 11 համարը կարող էին կարդալ, բայց որ երկար չկարդան, որտեղ առաջի մասը ներկայացնում է այն մարգարեական խոսքը, որ Պողոսը հիշեցնում է, որ պիտի եկեղեցին գնա Տերը գա տանի եկեղեցուն, բայց մինչև որ Տերը բանը եկեղեցու վերցնելը երկրի վրա պիտի անօրության մարդ հայտնվի ապստամբության որդին, չէ, որ գոռոզացած է Աստծո վրա, Աստծո պաշտոնյայի վրա, որ պիտի Աստծո տաճարում նստի եւ իրեն Աստծո տեղ ոնց որ ներկայացնի, եւ խոսում է նրա մասին, որ այդ բանը, այդ խորհուրդը զորանում է, մինչև որ մեջտեղից կվերցվի խափանողը, այն ժամանակ ասում է այդ բանը, ասենք այդ անձնավորությունը, այդ զորավոր մոլորությունը նաև իր հետ կապված կհայտնվի։ Եվ ինչ է ասում, որի գալը սատանայի նորի գործությունից է, այսինքն նրան առաջնորդողը, ուժ տվողը, ասենց ասած ծրագիր տվողը ոնց որ սատանան է, ամեն զորությունով եւ սուտ նշաններով եւ հրաշներով, տեսեք, այստեղ հիմնական իր գործունեությունը ստությունն է, այսինքն հիմքում ընկած է ստություն, սուտ նշան, սուտ հրաշք, սուտ խոսք, կարելի ասել, սուտ վարդապետություն ու մարգարեություն, աներավության ամեն խաբեություններով կորուսյալների մեջ փոխանակ նրան, որ ճշմարտության սերը չընդունեցին, որ ապրեն, եւ նրա համար Աստված մոլորության ներգործություն կուղարկե նրանց, որ հավատան ստությանը, որ դատապարտվեն ամենը, որ հավանեցին անօրությունը։ Տեսեք ինչ ասեց, ասեց Աստված մոլորության ներգործություն կուղարկե նրանց։ Այս այն որ նոր կարդում ենք այն համարները, այդ կարգի մի բան է։ Բայց
Ինչու Աստված, այսինքն եւ որպիսի ասում է, բարձ ասում է նպատակը ինչա, որ հավատան այդ ստությանը ու դատապարտվեն այդ ստությանը։ Հենց Տերն է անում։ Տերը որոշել է ամբողջ աշխարհի վրա այդ բանը թույլ տա իրականան ասում։ Աստված ուղարկում է այդ զորավոր ներգործությունը, այդ զորավոր ստությունը, որ հավատան նրանք ովքեր պիտի հավատան, այսինքն նրանց համար է դա անում առաջերտին, ովքեր ում համար որոշել է, որ արդեն վերջ, դուք պետք է դատապարտվեք։ Դատապարտության համար պիտի անում է Տերը, դա նրանց դատապարտությունն է։ Ոչ թե դա իրանց համար ուղակի, ասենց ասեմ, մի բանա լինելու, կյանքում մի իրավիճակա լինելու, որ դրանով իրանք կմոլորվեն, դրանով իրանք խաբվեն, իրանք արդեն, ասենց ասեմ, իրանցը արել էին, ստությունը հավանող, ստությունը սիրող, ստության հետևից գնացող մարդիկ արդեն որպես այդպեսին կային, տենել ասում, ոնց որ ես ասի, ստությունն եք հավանում, ճշմարտությունը առաջարկվեց չեք ընդունում, ես հիմա ձեզ համար այնպես մի հատ ստախոսի կբարձրացնեմ, որ իրան հավատակ ու իր հետևից գնալով էլ ձեզ փրկություն չլինի, դատապարտվեք, այսինքն դատաստան է աշխարհի համար, սուտ սիրողների համար դա դատաստանն է, նեռը, գազանը, այդ գազանի համակարգի գործունեությունը դատաստան է դառնում, ոչ թե նրանք այդ պահին դառան սուտ խոսողներ, երբ որ այդ գազանն եկավ, սուտ սիրողներ, չէ, նրանք դրանից առաջ արդեն այնքան բաներում էին սուտը բռնած ամուր պահ է, Աստված էլ այնքան բաներում էր աշխատել, որ դրանից հեռանային, նրանք չէին հեռացել։ Հիմա արդեն դատաստանի վաղն է, հիմա էլ փրկության ժամանակը չի։ Իհարկե, ասում եմ կորուսյալների մեջ, այսինքն սրանք հենց սրանով ցույց են տալու, որ կորուսյալներ են, որտեղ սուտ սիրողներ են։ Ուղղակի էսել եկա, որ ոնց որ ասած վերջնականապես կնքվի, հաստատվի, հիշում եք, ասում մշտնջենական զահո պետք է վերցնի, օրինակ ինչ ավերածի պղծություն, չէ՞ պետք է դնի, կամ ասում ավերածի պղծությունը այն տեղերում դրված, որ արժան չի։ Դե մենակ հոգևոր հարցերում չի։ Ամեն հարցերում կյանքի։ Այսինքն դրանք ավիրող բաներ պիտի լինեն։ Սուտներ սիրում մի ավերող սուտնա գալիս։ Այն ստերը որ կային, ապաշխարության հնարավորություն կա, հետ դառնալու հնարավորություն կա, բժշկվելու հնարավորություն կար։ Բայց հիմա վերջ Տերը ասում է, ես եմ հենց ուղարկում այդ զորավոր ներգործությունը, մոլորությունը, որ մոլորվեք ու հետա կորեք, այսինքն դատաստան է էսի։ Տերն է դատում, այս ճանապարհով էս դատում է։ Իհարկե նրանք ովքեր ստությունը չսիրեցին, չհավանեցին, չեն պարտվելու, որովհետև Տերն է իրանց Տերը։ Այդ իրանց համար ավելի զորանալու, սրբվելու, մաքրվելու եւ ավելի sense ասած հաղթական կանգնելու մի հատ պատճառ է դա դառնալու։ Օրինակ շատ ժամանակ զարմանում ենք մարդիկան ասում են այս օրերի համար Հայաստանում ո՞նց են հավատում է ժողովուրդը, ասենք հավանում այս սուտը եւ այլ ինչ-որ բաների։ Բայց ոչ թե այսօր դառան հավանող է ժողովուրդը, այդ ժողովուրդը շուտվանից սուտը հավանող, շուտը սիրող էր։ Հələ մեր ժողովրդի, ասենց ասած կյանքը բնութագիրը ասենց ընդհանրացված նայեք, տեսեք լիքը սուտ ու սուտը հավանում ու սիրում էին։ Անկամ երբ որ մեկը իրանց խափում էր, զրկում էր, սուտ էր խոսում, իրանք շատ եք չէ՞ լսել, որ դուլներ չէր անի, ինքն է զրկված էր, այսինքն թեկուզ ինքը չի արել իրան արել, բայց մեկը ինքը սուտը սիրող հավանող։ Դրա համար էլ ինչա դատաստան է, երբ որ մի հատ ոնց որ ասած մեկ եկա որ սուտ խոսող եւ իրանց տարավ կորուստի ու կործանումի։ Դատաստանն է իրանց։ Տերը դրանով այս բանով ասենք այս զորավոր մոլորությունով դատում է աշխարհ, դատում է սուտ սիրողներին։ Ասում որ դատապարտվեն, հենց դրա համար եմ ես ուղարկում։ Ես կուղարկեմ այդ զորավոր մոլորությունը, որ դատապարտվեն սուտը սիրող ու հավանողները։ Իհարկե գիտեք ոնց է, երբ որ ասում եք սուտ սիրել, կարող է ոմանքս մտածենք, չգիտեմ, դա մի ձևի մտածենք էլի, թե դա ինչ է նշանակում, բայց դա էս է ժողովուրդ ջան, առաջերտին հոգևոր ես թող մարդկանց համար, այո, ցանկացած տեսակ սուտ։ Իսկ այս օրերի ամենամեծ ստերը, որ ասենք մարդիկ նայում ես եկեղեցիներում շատ տեղերում կա ու բացատրությունը եղել է, աշխատանք եղել է, գործը եղել է Աստծո կողմից ու չեն ուզում թողնել, դա սուտ վարդապետություններն են, սուտ մարգարեություններն են, լցված է սուտ մարգարեություններով եկեղեցիները։ Գիտեք, էսի sense որ կա, որ լցված է, հետևանք էստի չի թողելու, հենց այս հետևանքն է թողելու։ Իրանք սրանով ի վերջո ոնց որ ասած
խստացնելով իրանց սիրտը, չնազանդվելով, չթողնելով, չհեռանալով դրանցից, իրանց հաստատում են, որ այս մոլորությունը որ գա, պետք է ընդունեն։ Աստված նրանց համար ուղարկել է այդ մոլորությունը, որ հենց այդտեսները ընդունեն։ Ոմանց հետ որ խոսում ես, որ եկեղեցիներ կան, որ պետք է ընդունեն, ասում են, չէ, դες բան հնարավոր չի։ Դո ոնց հնարավոր չի, այսօր այդ եկեղեցիներում լիքը ստեր բռնե ու ամուր պահում են։ Ով ինչ ուզում մարգարի անում է, ով ինչ ուզում խոսում է, ինչ սուտ վարդապետություններ, ինչ սուտ կարգ ու կանոններ ասես թե չեն դրել իրանց եկեղեցու առաջնորդները, բացատրում են առաջնորդներին, բացատրվում է այդ մարդկանց, ասում է, որ էսի սուտ է, չէ, իրանք ձեռ չեն քաշում, այսինքն սուտը հավանը սիրում են, մեն մեծ ստախոսին չեն ընդունելու են, այստեղ ասում է դրա համար եմ ուղարկում։ Ձեռ քաշեք ստին, որ դրա ստից, որ այդ ստախոսին չընդունեք, ներին, չեք ձեռ քաշի, ուղարկում են, որ դուք դատվեք, այդ էլ դատապարտություն է, այն ժամանակ էլ փրկություն իրանց համար այտենցների համար չկա, այդ դատապարտությունն է։ Վերջ, մինչև այդ պետք է անեիք, ասում է, քանի որ ճշմարտության սերը ինչ չընդունեցիք, այսինքն ես արեցի, աշխատեցի, որ ճշմարտությունը սիրեք, մերժեցիք, հիմա էլ չկա ձեզ համար փրկություն, հիմա ես մոլորություն եմ ուղարկում, որ մոլորվեք, ես ասում, դատաստան եմ ուղարկում։ Դրա համար զգուշ եղեք, Ժորժ ջան, այսօր մեկ էլ տեսնում ես, լսում ես, որ մարդիկ դեն մեզ սուտը սիրում են, էլի, հավանում են իսկապես, սրտները այդ բաների մեջ է, մտնում են, փորփրում են ինտերնետի այդ հայտնի կամ հանհայտ քարոզիչների քարոզները ու սկսում են լսել, ունդեղ լիքը սուտեր, ու իրանց սրտին հարազատ է, ավելի հավեսով են լսում այդ քան ստեղի քարոզները, մանավանդ որ ստեղի քարոզները մենք իրավունք եք տվել, որ քննեք, եթե մի բան կա ասեք, մենք չենք ասում, որ պարտադրում ենք, ես ենք ասում, դուք էլ ընդունեք, չէ, քննեք, բայց տենում ես մարդիկ կան այտենց են, հավանում են, սիրում են այդ օտար, անգամ մարդկանց են լսում, որ սկի չեն են ճանաչում, ախրում լավ է խոսում, գիտեք իշքան մենք այտենց այդ ախրում լավ է խոսում ասողներին, ասել ենք լբեր լսենք, երբ որ լսել ենք ցույց ենք տվել բաներ, վայ, բայ ես չէի տենում, չէի հասկանում, Որտեղ խելոք մնա էլի, դες ցուցատալը, որ դու շատ բաներ չես կարա տենաս ու հասկանաս, խելոք ես տեղդ բա էլի, ուր ես տեղ ընդեղ մտնում, չես կարում դուրս գաս տեղաներից, կնում ես թաթախվում ես ստի մեջ։ Բայց դա սրտից է, ցանկությունից է, ինքը իր սրտը այդ բաները հավանածը փնտրում է, մանա գալիս, դրա համար այդպիսի տեղեր է մտնում։ Ամենայնպես Աստված օրհնում է Ժողովուրդ ջան, ես եմ ուզում ասեմ, որ այո, այս ամեն ինչը առավել այս վերջի բաների համար եմ ուզում ներկայացնեմ, ես չեմ կարող անատապես ասեմ, օրինակ, այս ինչ մարդը այս բանի մեջ հարատևում է, հեսա Տերը իր համար արգելելու է, փակելու է, իր սիրտը կարծրացնելու է, ես չգիտեմ, Տիրոջ տեղը չեմ կարող խոսամ, բայց այս բանում կարամ խոսամ, ժամանակ է գալու, որ Տերը հենց դատաստան անելու նրանց, ովքեր որ այս ժամանակում ստի հարցում չեն բանանում, ուղղվում։ Ուղղակի դատաստան է դա լինելու։ Ուղարկելու է ստախոսին մեծ, ասենց ասած։ Որ իր սուտն էլ այն տեսակ սուտ է լինելու, որ ավիրող սուտ է արդեն լինելու։ Վերջ, մարդու կյանքը ավիրվելու է։ Եվ իրանք չեն էլ կարա չհավանեն, որտեղ մինչև այդ իրանք արդեն իրանք սիրտը հաստատել են այդ բանի մեջ։ Սուտ հավանող, սուտ սիրող, սուտի ետևից գնացող, սուտ փնտրող։ Դա մեր սան էլ կգտնեն։ Ուրեմն ուշադիր լինենք այս հարցում։ Տերը օրհնի մեզ, որ մենք զգուշություն անենք իրոք որ հանկարծ չլինի թե այդպեսին լինենք, գուցե մեկը մտածի ծայրահեղ խոսքեր են, բայց ես սուտ գրքից եմ կարդում, իմ խոսքերը չեմ ասում, Տերն ասում, ես կուղարկեմ, դատապարտության համար կուղարկեմ, այսպիսիների համար կուղարկեմ։ Զգուշ ելնենք, այդպեսին չլնենք, այսքան բան, աղոթք անենք։